հայերից հեղասպանությունը առաջի անգամ հրամանը տրվել է Սուլթան Սելիմ Ահեղի ժամանակ 1550-ականներին եւ չի իրագործել այն ժամանակվա իրենց գլխավոր մոլլայի միջամտության պատճառով, որ ասել է ոնց եք համարձակում քրիստոնյա ազգին կոտորել, որը իսկական հավատացյալ ազգ է։ Իսկ այն ինչ որ մենք գիտենք, դա ընդհանրապես գիտենք, որ ահա Աբդուլ Համիդի ժամանակ իրականացվեց հայերի ցեղասպանություն 15 թվական, հետո քեմալական Թուրքիան իրականացրեց մինչև 26 թվականը, ամենայն դեպս պաշտոնապես այդքանը գիտենք, բայց ես կարծում եմ մինչ այսօր էլ դա կիրառվում է։ Եվ 88 թվականին Սումգայիթ, Բաքու, Կիրովաբադ, Շուշի, Հադրութ եւ այլն, եւ տեսեք այս վերջին դեպքերն էլ 44-ը պատերազմը եւս այդ ցեղասպանության շարունակությունն է, եւ դա շարունակվելու է այնքան ժամանակ, քանի մեր ազգը չի կարողանալու դասեր քաղել հայոց պատմությունից եւ չի հասկանալու, որ խնդիրը դրված է թուրքերը թե մենք։ Այս է ամբողջ խնդիրը, այսինքն գոյատևման պայքարում մենք ընտրում ենք, որ թուրքը պիտի մնա հայը ոչնչանա, թե հայը պիտի մնա եւ համապատասխանաբար մյուս գնա այս ասպարեզից։ Երբ որ մեր ազգը գիտակցի, որ ինքը իր ամբողջ հույսը պետք է դնի իր վրա, ինքը երբևէ հույս չպիտի դնի, որ ինչ որ մեծ գերտերություն կարող է իր ինչ որ խնդիր լուծել։ Հիշեք, որ մենք բոլոր պատերազմներում միշտ ասել ենք Աստված է մեզ հետ։ Իսկ երբ որ Աստված է քեզ հետ, արդեն մարդկային քանակականությունը զրոյանում է, դա Աստծո հզորությունն է միանում մեզ, եւ մենք կարող ենք խուսափել նմանօրինակ ցեղասպանություններից միայն եւ միայն դրա դեմը դնելով ուժեղ հայկական պետություն, ուժեղ հայկական բանակ։ Ուրիշ փրկություն ես չեմ տեսնում։ Թե չէ այս շարունակական գնալու է, եթե այս տեմպերով գնա, որ մեր այսօրվա ժողովուրդն է ընտրել, վախենամ, թե հայությունը գրվի կարմիր գրքում որպես ազգային, ասենք, էնդեմիկ տեսակ։ Լուրջ խնդիրները արդեն նոյեմբերյան համաձայնությունը կնքելով է սկսվել, լուրջ խնդիրները սկսվել են 44-օրյա պատերազմի ժամանակ դավադրաբար տարածքների հանձնման, մեր զինվորներին փաստորեն պաշտպանությունից զրկելու եւ այլ այդ քայլերից է սկսվել։ Սա ընդհանրապես ցեղասպանական այդ քայլի հերթական առարներից մեկն է, երբ որ Ադրբեջանը անցակետ է դնում իրեն չպատկանող տարածքում։ Հիշեցնեմ, որ դա սահմանադրորեն Արցախի Հանրապետության տարածքն է եւ օկուպացիոն ոչ մի ուժ իրավունք չունի սուվերեն պետության տարածքում ինչ որ բաներ տեղադրել։ Դրանք անօրեն կազմավորումներ են, դրանք Արցախը ծնկի բերելու, վերջնականապես Ադրբեջանի տիրապետություն դարձնելու ջիգեր են Ալիևյան ռեժիմի կողմից, եւ ես կարծում եմ, թե դրա դեմը էլի առնելու խնդիրը դա Հայաստանի պետականության կողմից կատարվող լուրջ քայլերն են։ Պետք է լինել այնպիսի հզորություն, այնպիսի կամք, որ ամբողջ հայությանը միավորվելու կոչ արվի, հայտարարվի հայրենական մեծ պատերազմ, ամբողջ ժողովրդի մեջ այդ սուտի մցված վախի երևույթը վերացվի, վերանա այդ բայրակթարների գովազդը, որ անիմաս ձևով կատարվում է, բայրակթարը 5 ռոպեանոց գործիք է, որին կարելի է իջեցնել երկնքից։ Եվ այլն, եւ այլն, ես ուզում եմ ասել, որ եթե Ադրբեջանը տեղադրել է նման բան, ապա առաջնահերթորեն Արցախի Հանրապետության կառավարության խնդիրն է դա հայտարարել անորեն եւ դիմել միջոցների։ Ինքը պետքա դիմի միջոցների եւ ոչ թե դիմի համաշխարհային ինչ որ հանրության, որ բայ եկեք օգնեցեք, վայ մեզ կոտորում են։ 5 տարվա ժամանակա ընթացք ենք ունեցել, 5 տարի ռուսական խաղապահ ուժերի գոյությունը դա մեզ հնարավորություն է տալիս լավագույնս օգտագործել այդ ուժերը։ Եթե մենք լավագույնս չենք օգտագործում եւ այն մարդիկ, որոնք պատասխանատու են դա անելու, մեղքը գցում են դրսի այս կամ այն ուժերի վրա, վայ ռուսը նախանգարում, վայ անգլացի նախանգարում, վայ ֆրանսիացի, սա 300 տարի արդեն այդ երգը մենք լսել ենք, մեզ խանգարում ենք մենք ինքներս ենք մեզ խանգարում,
մենք պետք է հասկանանք, որ ամբողջ աշխարհը գիտի, որ հայությունը մի օր եթե միացավ, դա նշանակում է, որ աշխարհը ընկնելու է հայության տիրապետության տակ եւ մարդիկ ապրելու են ճիշտ օրենքներով, արդարության օրենքներով։ Իսկ քանի որ սա սատանայի կողմից ստեղծված աշխարհ է եւ այդ աշխարհը ապրում է ոչ ճիշտ, անարդար օրենքներով, իրենք հասկանալի է, որ դեմ են դրան եւ Ադրբեջանը այսօր սատանայի այն զենքն է, այն ուժն է, որը դրել է մեր դեմ։ Իսկ քանի որ մենք Աստծո բանակն ենք, ապա այդ Աստծո բանակը մենակ մի խնդիր ունի, հենվել իր Աստծու վրա եւ ջարդել սատանայի ուժերը։ Վերջ, ես ամբողջ, ես դա եմ տեսնում, ուրիշ երբ չեմ տեսնում։ Մենք միջազգային հանրության կոչեր բազմից արդեն լսել ենք, մենք լսել ենք, որ անգլիացիները յուր ժամանակին, դեռ հիշում եք, ասում էին, որ անգլիական նավերը չեն բարձանում Հայաստանի լեռները։ Մենք պետք է հասկանանք, որ միջազգային ցանկացած կազմակերպության հայտարարություն զուտ հայտարարություն է, դա գործողություն չէ։ Մենք մինչև որ ինքներս ցույց չտանք մեր ատամները, որ մենք էլ ունենք ատամներ, հիշենք Երևան Դոթյանի հետաքրքիր այն արտահայտությունը կատվի մասին։ Կատու, որ կորցնում է իր ջիաններն ու մագիլները, կորցնում է իր պրեստիժը մուգերու մոտ։ Հիմա մենք մուգերու մոտ մեր ջիրաններն ու մագիլները դրել ենք մի կողմ ու աշխարհին ասում ենք, «Վայ աշխարհ, արի մեզ օգնության, վայ էսենց, վայ էնենց»։ Դենց բան գոյություն չունի, դու պետք է բոլոր ուժերը համախմբես, չնայես թե ինչ են քեզ ասում, ինչ բարոյական, չգիտեմ, ինչ որ բաներով քեզ փորձում են ասացնել, հիշենք 94-ին նույն ձև մեզ ասացրին։ Ինչ եղավ։ Մենք քանի որ հաղթական դրոշը չկանեցրինք Բաքվում, Բաքուն հիմա նույն քայլերն է առնում, եթե մենք շարունակենք այս վատթար գիծը, որը շարունակում է, չի բացառում, որ մի օր Ադրբեջանի դրոշը ծածանվի Երևանում։ Չի բացառում։